Տեղյակ եք բնականաբար, թե ինչ իրավիճակ է Արցախում, պատերազմից հետո ինչ հիմնախնդիրներ են առկա, որոնք են կարողացել ժամանակի ընթացքում համազգային ջանքերով աջակցությամբ լուծել և շարունակաբար տևական առումով դեռևս ինչ հիմնախնդիրներ են մնում լուծելի մեր սեղանին. Պատերազմից հետո մենք ունենք բազմաթիվ խնդիրներ եւ անվտանգային բնույթի եւ մարդասիրական հումանիտար բնույթի եւ տնտեսական, ժողովրդագրական եւ մի շարք այլ ուղղություններով, որոնց մի մասը պայմանավորված են պատերազմի ուղիղ հետևանքներով, մի մասը ավելի երկարաժամկետ են, ավելի խորքային են եւ բնորոշ են նաեւ նախապատերազմյան շրջանին։ Այժմ մենք ունենք բավականին հաջողություններ պատերազմի հետևանքների վերացման ճանապարհին, այն տեսանկյունից, որ պատերազմից հետո մեր պաշտպանության բանակի և ռուս խաղաղապահների ներկայության շնորհիվ կարողացել ենք ապահովել խոշոր առումով անվտանգ միջավայր, չհաշված պարբերաբար տեղի ունեցող դրվագները, որոնք նաև մարդկային կյանքեր են խլում և քաղաքացիական և զինծառայողների կյանքեր կամ առողջություն, սակայն այն, որ խոշորամասշտաբ ռազմական գործողություններ արկա չեն, դա ինքնին արդեն հաջողություն է այս ժամանակահատվածում, բայց դա չի նշանակում, որ պետք է բավարարվենք այս հաջողություններով, մեծ աշխատանք կա կատարելու և մեր կողմից և նաև Հայաստանի Հանրապետության, ամբողջ հայության ու միջազգային գործընկերների կողմից, որպեսզի ավելի երկարաժամկետ անվտանգության երաշխիքներ ունենանք. Սակայն բացի անվտանգային խնդիրներից, նույնիսկ ասեմ, չնայած անվտանգային այս խնդիրներին ու անորոշություններին, մենք արդեն ունենք բավականին հաջողություններ ժողովրդագրական տեսանկյունից, և այն, որ Արցախում արդեն շուրջ 120 000 հայ է բնակվում, ինքնին բավականին լուրջ ցուցիչ է, որ Արցախի հայությունը պատրաստ է իր հայրենիքում ապրել, արարել, նույնիսկ այս տիպի անվտանգային ռիսկերի պայմաններում։